Թումանյանի բնակիչ Գառնիկ Մամաջանյանը 1985 թվականին ուսումը Լենինգրադում շարունակելու նպատակով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Ավարտելուց հետո թեև հաստատվել է այդ երկրում, սակայն հայրենիքի հետ կապը միշտ ամուր է պահել։ 1993-ին ընտանիքով վերադարձել է, որդին այստեղ է ծնվել, ապա կրկին մեկնել են Ռուսաստան։ Մասնագիտությամբ քիմիկ է, աշխատել է Ռուսաստանի Դաշնության տարբեր գործարաններում։ Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո որոշել է վերադառնալ հայրենիք մշտական բնակության։ Ինքը վերջերս է եկել, դեպի Հայաստան ճանապարհին է նաև ընտանիքը։ Հայրենիքում հաստատվել է արտադրություն սկսելու, ասել է թե գործարար նպատակներով։ Ոչինչ ասեմ, մինչև հեղափոխությունը մայիսյան։ Երկու անգամ եկել եմ, ուզեցել եմ էլի բիզնես դնեմ, պարզապես հնարավորություն չի եղել։ Փող կար, բայց դժվար էր, էլ անհնար էր։ Օգտվելով լավ պայմաններից, որ վարչապետը կանչում է կօգնենք, ձեզ չենք խեղդիլ, մի նոր տեխնոլոգիա կա, կարող ենք մեր գործարանը արտադրել պարտանյութ։ Խոսքը վերաբերվում է Թումանյանի նախկին աղյուսի գործարանի շենքում նոր արտադրություն հիմնելուն։ Ըստ Գառնիկ Մամաջանյանի, օրգանական պարարտանյութի արտադրությունը կարելի է սկսել աղյուսի արտադրամասի հարակից տարածքում։ Ասում է, արդեն պայմանավորվածություն ունի գործարանի ներկայիս սեփականի տիրոջ հետ, նաև Լոռու մարզպետին է հանդիպել, ներկայացրել իր առաջարկները։ Ասում է, ամենալուրջ խնդիրն աշխատուժի բացակայությունն է։ Երիտասարդները քաղաքից հեռացել են, իսկ աշխատողներ պատրաստվում է հավաքագրել հարակից գյուղերից։ Այս ու մնացած բոլոր հարցերում ակնկալում է կառավարության աջակցությունը։ Ժամանակին ինձ խանգարել է, ինչի՞ ասին, գործ չունես, չի կարելի սա։ Հույս ունենք, որ եթե չօգնեն, չեն խնգարել։ Նորանշանակ մարզպետի հետ եւս պատրաստվում է հանդիպում ունենալ, ներկայացնել իր ծրագրերը։ Թոշվից ստանում են պարարտանյութ, օրգանիզմի չիստի պարարտանյութ։ Մի լիտր պարարտանյութը բացում են 100 լիտր ջրի մեջ։ Խիմիկի սաստավը, ամեն ինչը հաստատված կա, տեխնոլոգիան հաստատված է, իսկ Ռուսաստան 4 գործարանին ես գիտեմ սարքել, 15-ից մինչև մի, այդ տեխնոլոգիայով 4 գործարանին սարքել։ Թումանյանցի Գագիկ Մամաջանյանը նշում է, որ աղյուսի գործարանում դեռևս պահպանված են որոշ սարքավորումներ, իսկ նորերով համադրումից հետո արդեն հնարավոր կլինի սկսել պարարտանյութի արտադրությունը։ Մերիկոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։